Վարչապետ Փաշինյանին Սորոսի ջիրաններից ազատագրելու կոչերով վետո շարժման մասնակիցները բաց հասարակության հիմնադրամներ հայաստանյան գրասենյակի դիմաց էին։ Մենք բախվում ենք նորանոր խնդիրների։ Նրանցից առաջ էին ընկել ոստիկանները, ովքեր ակցիայից առաջ արդեն հասցրել էին փակել գրասենյակ տանող ճանապարհը։ Տղեկ, այս գրասենյակից ֆինանսավորվում է տրանսվեստիտ մարմնավաճառների քարոզը։ Ասածս դա, հարգելի պարոնակ ոստիկաններ, որ նրանց քաղաքական կտուրը, նրանց քաղաքական, այսպես ասած, կռիշը այն դարպասնա, որը հիմա հենց հիմա ձեր կողմից հսկվում է։ Ինչպես է վետոն ազատագրելու Փաշինյանին ու ամենակարևորը ինչից է ազատագրելու։ Դրա համար Մալյանը քաղաքական առաջնահերթություն է համարում նախ պարզել, թե ինչու են գրասենյակի դիմաց ոստիկանական կուտակումներ։ Դուքից ուղղակի բացատրեք ինչ օրինակ հասարակական կարգի ապահովման նպատակով։ Բայց ես հասարակական կարգ չեմ խախտում, չէ՞, պարոն։ Դեռ ոչ, բայց նախինում ես խախտեմ, չէ՞, ինչ։ Չէ, ասում դեռ ոչ, ես չեմ խախտել։ Եթե պետականությունը փլվի, բոլորն են մնալու փլատակների տակ։ Մալյանը պետականություն չի պատկերացնում առանց այս հիմնադրամի լուծարման, որովհետև իր համոզմամբ հայոց լեզվի իրավապահների եկեղեցու դեմ սկսված ակցիան հենց Սորոսի գրասենյակից է սկսվում։ Այն երեխեք, ովքեր այսօր հիմա նստածույց են անում կրթության եւ գիտության նախարարության առաջ, իրանք այսօր հայոց լեզվի պահապաններն են, իրանք այսօր իրականացնում են հայոց լեզվի պահպանությունը։ Ես նայում եմ, սիրտս մխկտում է, -3 աստիճանին այդ երեխեքը տենց ծրտին չեն նահանջում։ Նախարարի հրաժարականը պահանջողներին աջակցելու նպատակով վետոականները դդմագույն ծուխ բաց թողեցին։ Լիլիթ Գասպարյան, Նորեշ Շարբաթյան, Հայլուր։